Ուտում եք 6-ից հետո, ես ձեզ շնորհավորում եմ, շուտով կունենաք նոր զգեստ։ Աստղիկ Սաֆարյան, Հայ Սուպերստար 1 լեգենդար նախագծից Ռամենթեն ռեստորանների շեֆ խոհարար Ցոլակ Հարությունյան։ Ինչ ենք պատրաստել այսօր Աստղիկի համար։ Լապշա ծովախեցգետնով։ Աստղիկ, ինչով ես զբաղված, ինչ նորություններ ունես։ Վերջերս թողարկեցի 5-րդ ձայնասկավառակս։ Այս ձայնասկավառակը նվեր է ոչ միայն իմ լսարանին, այլ ինչ որ չափով նաև նվեր է ինձ, որպես պարգևատրում այդ 20 տարիների այս աշխատանքի համար։ Դու քեզ պարգևատրում։ Հա, ինչու՞ չէ։ Մինչև Գրեմին, մինչև Գրեմին գա։ Էս ինձ որոշեցի նվեր։ 20 տարի անց ես խոստովանում եմ, որ միշտ այսպես վախեցել եմ հենց քո կարծիքից։ Անցավ այդ վախը։ Դե անցել է, հա, հիմա այսպես արդեն որպես ընկերներ ենք զրուցում, դրա համար եմ ասում։ Շնորհավորենք Աստղիկին ձայնասկավառակի կապակցությամբ։ Շնորհակալ եմ։ Եվ թող քո կյանքում այսուհետ ամեն ինչ լինի միայն ու միայն գերազանց։ Սոուսը ինչքան նուրբ է, չես զգացում։ Հրաշալի, շատ շնորհակալ եմ։ Եփող թափողները։